Կոմիտաս վարդապետի ծննդյան 150-ամյակի առիթով Մայրաթոր Սուրբ Էշմիածնի սարկավագած երգչախումբը վեհապար հայրապետի օրհնությամբ և խմբավար Շահե Քեշիշյանի ղեկավարությամբ այս օրերին համերգային շրջագայությամբ գտնվում է Եվրոպայում։ Երգչախումբը ձևավորվել է այս տարվա ամռանը և կազմված է Գևորգյան ճեմարանի շրջանավարտ սարկավագներից, խորհրդանշելով Կոմիտասի կապը այդ նույն ճեմարանի հետ։ Այն ճեմարանը, ուր Կոմիտաս վարդապետ ուսանած է Գևորգյան ճեմարանը և այնտեղ դասավանդած է և երգչախումբ կազմած է այդ նույն հաստատության Գևորգյան ճեմարանի երիտասարդ 15 սարկավագները Եվրոպայի այսպես տարբեր քաղաքներու մեջ ոչ թե միայն հայերու, այլ ոչ հայերուն Կոմիտասը ներգայացուցին։ Երգչախումբը աննախադեպ համերգային ծրագրով հանդես է եկել Նիդերլանդներում, Բելգիայում և Իտալիայում։ Սարկավագած երգչախումբը Բելգիայի և Իտալիայի հայ առաքելական եկեղեցիներում ծիսակատարության ժամանակ հանդես է եկել պատարագի երգեցողությամբ։ Տղաները բնականաբար գնալով ավելի փորձ են ձեռք բերում, ավելի ինքնավստահություն, ավելի են ուղղություն ստանում դեպի կատարելություն։ Իհարկե մենք շատ դեռ անելիք ունենք։ Համերգային ծրագիրը կաթոլիկ բոլոր տաճարներում վայելել է եպիսկոպոսների հովանավորությունը։ Ռոմի Սանտա Մարիա դե Տրաստևերե տաճարում համերգին իրենց հովանավորությունն են բերել Սուրբ Աթոռի արևելյան եկեղեցիների միաբանությունն ու քրիստոնեական միասնության խթանման քահանայապետական խորհուրդը։ Զորափարյան, ժամը լրատվականը։